պիտի հասներ նրան, որպեսզի տղաների նկատմամբ իրականացվեր բռնաճնշում։ Մենք եկեք սրանից չխուսափենք եւ շատ հստակ ասենք, որ Նարեկ Սամսոնյանը եւ Վազգեն Սաղաթելյանը այսօր Նիկոլի ռեժիմի, Նիկոլի բանդայի պատանդներն են, որովհետեւ հանդիսանում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Իրենք ոչինչ չեն արել, ոչ մի քրեաիրավական արարք, ոչ մի կասկած քրեաիրավական արարք կատարելու անգամ գոյություն չունի։ Իրենք պատժվում են իրենց քաղաքացիական դիրքորոշումը հայտնելու համար, ընդ որում իրենց պատիժը նախատեսված է եղել իրականացնել Նիկոլի հեղինակազրկված իրավապահների, հեղինակազրկված ԱԱԾ-ի շրջանակներում, որ մասկեքով, այդ իրենց մասկի շոուների, Նիկոլի եւ Ալենի հանձնարարականների տրամաբանության մեջ ներխուժել են տուն, մարդկանց տուն, ովքեր չեն մեղադրվում որևէ քրեաիրավական արարքի մեջ, ավելին իրենց անչափահաս Նարեկ Սամսոնյանի անչափահաս երեխաներին հոգեբանական բռնության ենթարկելով, այնպես են արել, որպեսզի հələ դեռ հետո կերևա, թե ինչ հոգեբանական խնդիրների առաջ են կանգնելու, բայց Նիկոլ Փաշինյանը հենց այդ տեսարաններն է պատվիրել, տեսարաններ է պատվիրել ոչ միայն նվաստացնելու, քաղաքական հետապնդումների ենթարկելու քաղաքացիներ Նարեկ Սամսոնյանին եւ Վազգեն Սաղաթելյանին, այլ նաեւ բռնաճնշումների եւ հոգեբանական բռնության ենթարկել իրենց ընտանիքներին, երեխաներին, կանանց, տարեցներին, այդ տանը բնակվող, այսինքն անել ամեն ինչ, որպեսզի Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի, տեսնելով Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի հետ տեղի ունեցող ապօրինությունները, ուղղակի վախենան, ասեն՝ դե մենք ինչ գործ ունենք, այս մարդիկ էլ ինչ են արել, ուղղակի իրենց քաղաքացիական դիրքորոշումն են հայտնել, ոչ քաղաքական պրոցեսների են անգամ մասնակցում, ոչ ինչ որ փողոցային շարժումների են այս պահի դրությամբ մասնակից եղել, ուղղակի քաղաքացիական դիրքորոշումը, կեցվածքը, Նիկոլի իշխանությունը հեռացնելուն ուղղված ցանկացած խոսք հանդիպում է այսպիսի հակազդեցության, ապօրինությունների ու այսպիսի բռնաճնշումների։ Ամեն դեպքում Փաշինյանը հենց նախօրեին էլ պնդում էր, որ ամեն ինչ օրինականության շրջանակներում է տեղի ունենում եւ սա այն ապագան է, որի մասին իրենք նախկինում խոսում էին։ Դե Նիկոլ 2010-ին էլ պնդում էր, որ այս պետության ամենամեծ պրոբլեմը արագաչափերն են, կարմիր գծերը, ախրանիկները, մեքենաների համարները եւ թանկարժեք մեքենաները։ Հիմա ի՞նչ ա եղել։ Ինքը ունի ախրանիկներ, ինքը ունի թանկ մեքենաներ, այդ արագաչափերի փողերը իրա ծախսի համար է իրականացվում եւ ամեն ինչ շատ նորմալ է։ Ինչ վերաբերվում է իր երազածին, հա, իրա երազածին հասել է։ Պետբյուջեն իրա գրպանի փողն է, ոնց որ ասում էր, իրավապահ համակարգը Նիկոլի ստրուկներն են դարձել իրա SMS-ները կարդալով եւ այդ SMS-ների համար քրեաիրավական հոդվածներ կարելով են զբաղված Հայաստանի քաղաքացիների նկատմամբ, ովքեր ոչինչ չեն արել, ուղղակի հանդիսանում են Հայաստանի քաղաքացի։ Բա իրա համար ապագան եկել է, իրա պատկերացրած ապագան այսպիսին ա եղել. անիրավություն երկրում, հակասահմանադրական իրավիճակ եւ իրա բանդան, որը զինված է եւ հնարավորություն ունի իրականացնելու ցանկացած անհետևանք մնացող գործողություն։ Տիկին Մկրտչյան, այսօրվա դատական նիստի սպասելիքները ինչպիսին են եւ այնուամենայնիվ որքանով է արդարացված հայհոյանքը եթերից։ Ուրեմն, երբ որ մենք խոսում ենք հայհոյանքի մասին, մենք պիտի հիշենք, թե ով է այդ հայհոյանքը բերել Հայաստանի Հանրապետության հասարակաքաղաքական դաշտ։ Նիկոլ Ազգային ժողովում, որ հայհոյում է ընդդիմադիր պատգամավորներին, կին պատգամավորներին, մենք դա մոռացել ենք։ Մենք մոռացել ենք իրան ոնց է պահում այդ Ազգային ժողովի նախագահի աթոռին վերընկած Ալենը։ Քաղաքացու վրա թքում է, գերիները իրա համար մեռած են, կին պատգամավորներին անպատվում եւ հայհոյում է, Հայաստանի քաղաքացիներին հայհոյում է, լրագրողներին հանձնարարում էր, որ Ազգային ժողովից կին լրագրողներին բռնության ենթարկեն իր ախրանիկները եւ դուրս են շպրտում Ազգային ժողովի շենքից, բայց ամեն ինչը մենք չենք հիշում։ Մի պարզ բան կա այստեղ, հայհոյանքից խոսելուց առաջ պետք է հասկանալ, որ Նիկոլենք դրել են հետեւյալ բանաձևը. իրենք հայհոյում են Հայաստանի քաղաքացիներին, իրենք ծեծում են Հայաստանի քաղաքացիներին, իրենք սպառնում են Հայաստանի քաղաքացիներին, իրենք սպանում են Հայաստանի քաղաքացիներին եւ ավելին, իրենք բացառել են Հայաստանի քաղաքացիների համար ինքնապաշտպանվելու սահմանադրական հնարավորություն։ Իրենք ասում են՝ դուք չեք կարող ինքնապաշտպանվեք, որտեւ ինքնապաշտպանությունը արդեն քրեորեն պատժելի է, եթե դա իրականացվում է իհարկե Նիկոլի հակաիրավական գործողությունների նկատմամբ։ Իսկ Նիկոլի ցանկացած հակաիրավական եւ իր բանդային ներկայացուցիչների ցանկացած հակաիրավական գործողություն միայն խրախուսվում է իրանց ստեղծած պետաիշխանական համակարգի շրջանակներում։ Դատական նիստից սպասելիքներ, տարբեր սպասելիքների մասին կարող ենք խոսել, բայց ոչ արդարության եւ արդարադատության։ Այն դատավորները, որոնք Նիկոլի ասածին եւ Նիկոլի ասածով վնգստում են տարբեր պատերի տակ, իհարկե արդարության եւ արդարադատության հետ կապ ունենալ չեն կարող։ Այն բռնաճնշումները, որոնք կան Նարեկ Սամսոնյանի, Վազգեն Սաղաթելյանի եւ Հայաստանում այսօր տասնյակ քաղաքական բանտարկյալների նկատմամբ, որ ամեն օր փորձենք դատական նիստերի գնալ, Հայաստանում ամիսը չի հերիքի, որ քաղաքական բանտարկյալներին գոնե մեկ անգամ իրենց դատական նիստերին կարողանանք հաճախել։ ծախել։ Այսպիսին է իրավիճակը եւ ակնհայտ է այդ բռնաճնշումները Նարեկ Սամսոնյանի, Վազգեն Սաղաթելյանի, մեզնից յուրաքանչյուրի նկատմամբ չի ավարտվելու, որտեղ դրա գլխին նստածը հիմա կառավարության շենքում է։